ըստ այսօր ես կներկայացնեմ ձեզ վարիկոս հիվանդության մասին, որը անոթային պաթոլոգիաներից առավել հաճախ հանդիպող պաթոլոգիան է։ Խոսեմ վարիկոս հիվանդության ախտորոշման, բուժման ժամանակակից տարբերակների մասին մեր կլինիկայում։ Վարիկոս հիվանդությունը, ինչպես նշեցի, առավել հաճախ հանդիպող անոթային պաթոլոգիան է, հանդիպում է բնակչության աշխատունակ բնակչության 20-30% մոտ, կանանց եւ տղամարդկանց հարաբերությունը 1-ի հարաբերությունը 1.1-ի։ Կանայք ճիշտ ավելի հաճախ են դիմում ստացիոնար պայմանավորված զուտ կոսմետիկ նկատառումներով։ Վարիկոս հիվանդությունը դա ենթամաշկային երակի եւ նրա ճյուղերի լայնացումն է, որը ուղեկցվում է փականային անբավարարությամբ եւ ռեգիոնալ այրան շրջանառության խանգարմամբ։ Արտաքինից դիտվում են լայնացած հանգույցներ, որոնք որ հենց պացիենտներին ստիպում են, որպեսզի դիմեն ստացիոնար։ Սակայն գոյություն ունի վարիկոս հիվանդության նախանշաններ, որոնց դեպքում առավել նպատակահարմար է ուշադրություն դարձնեն բուժառուները, որպեսզի կարողանան կանխարգելել։ Այն է ոտքերի հոգնածությունը, ծանրության զգացումը, առավել հաճախ հանդիպող կլինիկական երևույթներից է նաև քորը։ Վարիկոս հիվանդությունը ունի մի քանի փուլեր զարգացման և ունի դասակարգման մի քանի տարբերակներ։ Առավել հաճախ հանդիպող դասակարգումը դասիապ դասակարգումն է, որը շատ ավելի բժշկական տերմինոլոգիայով այսօր չեմ ուզում ծանրաբեռնել ձեզ։ Դա զուտ հիվանդության ախտորոշման և բուժման տակտիկան որոշելու նպատակով է իրականացվում։ Ուզում եմ ասել, որ վարիկոս հիվանդության ախտորոշման ոսկե ստանդարտ է համարվում դուպլեքս հետազոտությունը, որը որ մեր կլինիկայում իրականացնում է Հայաստանի առաջատար մասնագետներից մեկը, ու մոտ սովորում եւ վերապատրաստվում են բազմաթիվ մասնագետներ։ Դուպլեքս հետազոտության արդյունքում հնարավորություն ենք ունենում ենք հասկանանք վարիկոս հիվանդության փուլը, վարիկոս հիվանդության աշճանը, որը որ հնարավորություն է տալիս ճիշտ ընտրել բուժման տակտիկան։ Մեր կլինիկայում կիրառվում է ներկա արդի բժշկության ժամանակակից բուժման բոլոր տարատեսակները, իրականացվում է սկլերոթերապիա, իրականացվում է լազերային էնդովենոզ աբլացիաներ, կոագուլացիաներ, իրականացվում է նաև ստանդարտ եւ կոսմետիկ վենեկտոմիաներ։ Կարևորը նաեւ որ գանգատների դեպքում, եթե ունեք ոտքերում ծանրություն, հոգնածության զգացում, եթե կան երակներ, որոնք ձեզ անհանգստացնում են իրենց տեսքով, խորհուրդ եմ տալիս դիմել մասնագետների, զբաղվել ինքնաբուժությամբ, որպեսզի խուսափեք բարդություններից, հեշտացնեք եւ ձեր գործը, եւ բժշկի գործը։ Ցանկանում եմ ձեզ առողջություն, առողջ եղեք, որպեսզի կարողանանք հաղթահարել այս համաճարակը։